Ar geliyorlar agronda. Yok biz hiç. Բայց բայց գիրը մա դելեմ ընդես չեչե բայց Ժորժ ջան սպասեք էլի Անուշ Լալայանն է այժմ, ինչպես տեսնում եք կադրում, մեր ռեժիսորի նախաձեռնության անդամ, նա կրկին պարկել էր փողոցում ու նրան փորձում են հերացնել։ Կարծես թե բերման ենթարկվածներ, թե ենթարկվածներ չկան, բացկացնում են փողոցներով։ Անուշ Լալայանն է հիմա, դուք կադրում նրան եք տեսնում։ Մի րոպե։ Ջան, հանգիստ եք։ Եա։ Այդ պճախկել ակտիվիստները հասկա, բայց նրանց դուլ չեն տալիս ոստիկանները, լրագրողներին եւս դուլ չեն տալիս անցնել իրենց կազմաչղթայի մոտից։ Կարեն կարող Ուկասյանին են այդ ոստիկանները քիչ առաջ կադրում տեսնում եք քաշքշում են, բերման ենթարկեցին մեքենաներով, բերման են ենթարկում ոստիկանության։ Ես ինձ հաջողվեց տեսնել, որ կարող Ուկասյանին քաղաքացիական ակտիվիստներան եւ Անուշ Լալայանին ոստիկանության աշխատակիցները նստեցրին իրենց մեքենան ու բերման են, կարծես թե նրանց փորձում ենթարկել։